Մենք այս փոփոխությամբ վերացնում ենք մուտքի արտոնագրերի անհրաժեշտությունը Սաուդյան Արաբիայի թագավորության, Բահրեյնի թագավորության եւ Օմանի սուլթանության քաղաքացիների համար, ինչպես նաև այն անձանց համար, ովքեր այս նշված երեք երկրներում, ինչպես նաև Միացյալ Արաբական Էմիրություններում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունեն կացության կարգավոր իրավունք, կարգավիճակ։ Կարող եմ միայն ավելացնել հիմնավորման հատվածը, ուրեմն անհրաժեշտությունը այս փոփոխության հիմնավորվում է տնտեսական նկատառումներով։ Ակնհայտ է, որ այս փոփոխությամբ մենք կհեշտացնենք եւ մարդկանց այցելությունը մեր երկիր եւ մարդկանց միջև, այսինքն մեր քաղաքացիների հետ շփումները, ինչպես նաեւ կմեծացնենք ներդրումային գրավչությունը։ Ուզում եմ ավելացնել նաև, որ մի շարք այլ երկրներում, հարևան երկրներում, ովքեր ունեն որոշակի տնտեսական զարգացվածության մակարդակ, արդեն իսկ նման ռեժիմ ունենք, այսինքն արտոնագրային ռեժիմ չունենք։ Դիցուք, օրինակ, Միացյալ Արաբական Էմիրությունները, մենք վերջերս անցած տարի, եթե չեմ սխալվում, վերացրեցինք այդ անհրաժեշտությունը իրենց հետ եւս։ Նաև նշեմ, պարոն փոխվարչապետ, մենք չզեկուցվող հարցերի փաթեթի շրջանակներում արդեն ընդունեցինք քիչ առաջ որոշում, որը բխում է, կարգավորումներ է նախատեսվում, որոնք բխում են այս որոշումից։